թեթև գլխապտույտ, հաճելի աղմուկ, տրամադրություն ստեղծող երաժշտություն։ Երևանի կենտրոնում գինու ժամ է։ Երևանում գինու օրերն են։ Ամենամյա փառատոնը կենտրոնական 3 փողոցներ է բերել հարյուրավոր տեղացիների ու զբոսաշրջիկների։ Հայկական գինեգործությունն ու տեղական էնդեմիկ սորտերը տպավորում են աշխարհի տարբեր կողմերից եկած հյուրերին։ Wine is really, really good. So, yeah, brilliant. Come to Armenia. It's wonderful. The atmosphere is great. There's so much great food, so many wines to taste. I think it's great. It's very fun. We were looking forward to coming to Wine Days. All year. All year. Yeah. So nice. Cheers. Cheers. This is... yeah. Ներկայացնել հայ գինեգործների աշխատանքը, խթանել արտահանումը եւ միջազգային հարթակում ցույց տալ տեղական գինիների ամբողջ գունապնակը արդեն 6 տարի կազմակերպող փառատոնի գլխավոր նպատակն է։ Հայաստանը ունի բարձրորակ գինիներ, Հայաստանը արժանի է լինել տուրիստական մեկնուղի աշխարհի գինեսերների համար, եւ հնարավոր է փառատոն կազմակերպելով իրադարձային ቱրիզմի կարևորագույն տարերից մեկը հրապուրել դեպի Հայաստան տասնյակ հազարավոր տուրիստներ։ Գինու օրերի կենտրոնական տաղավարը Ակբա բանկինն է, արդեն երկրորդ տարին է փառատոնի գլխավոր հովանավորն է։ Հայաստանում խաղողագործության, գինեգործության եւ զբոսաշրջության զարգացումը բանկի համար ռազմավարական է։ Այստեղ հավաքված են մեր գործընկերները, գինեգործները եւ որոնցից շատերը հանդիսանում են մեր հաճախորդները, ու մենք սկսել ենք ամենազրոյից։ Ես ստեղ մատ հետաքրքիր սիմբիոզա է իրականում երկու կարևոր ոլորտներ՝ գինեգործությունը եւ զբոսաշրջությունը, այս հարթակում հանդիպում են իրար հետ եւ ստեղ մեծ պոտենցիալ է իհայտ գալիս գինեգործների համար, քանի որ իրենց բրենդը դառնում է ավելի ճանաչելի, թե երկրում թե երկրից ավելի դուրս։ Այս տարի բանկի հետ փառատոնի գործընկերն է միջազգային վիզա վճարային համակարգը։ Մեզ համար կարևոր էր Ակբայի նման ընկերությունը դառնալ մեզ գործընկեր եւ համատեղ ուժերով իրականացնեինք այս կարևոր միջոցառումը։ Եվ իհարկե հպարտենք կրկնակի, որ Ակբան իր հետ միասին որպես գործընկեր ներկայացրեց վիզան։ Հայաստանի գինու պատմության թանգարանը փառատոնին ներկայանում է բացառիկ էքսպոնատներով։ Այս տաղավարի կողքով անցնող յուրաքանչյուրը պետք է իմանա՝ գինեգործության օրանը Հայաստանն է։ Մերձավոր արաբերքում եւ մասնարապես հայկական լեռնաշխարհում խաղաղորդության ծնունդն է տեղի ունեցել եւ գինեգործության ծնունդը մասնարապես դեռևս 600 հազարամյակից մեր թվականության առաջ, իսկ 8000 տարի առաջ մարդը բնական սելեկցիայի ճանապարհով ընտրացրել է վայրի խաղը, որից առաջացել են արդեն աբորիգեն մի շարք սորտեր։ Դոկումենտ գույնը, բարձությունը, այնուհետև հոտամային հատկանիշները։ Անկեղծ խոստովանություններ, զրույցներ մեկ գավաթի շուրջ, կարևորը ճիշտ գինուց սկսել ու ավարտել, թույլից ընդեցված, անապակից քաղցել եւ վայելել առանց շտապելու։